Ողջույն սիրելիներս, unboxing եմ բերել ձեզ համար։ Wildberries-ից կատարել եմ մի քանի գնումներ պոլիմերային կավով ճիշտ աշխատելու և ավելի կոկիկ աշխատելու համար։ Սա եղևնի է, սիլիկոնե ֆորմա է, ճկվող և նյութը հաստատ նրա մեջ չի փչանա։ Ես իհարկե կփորձեմ և ձեզ ցույց կտամ։ Սա կախազարդը պատրաստելու համար հարմարանք օղակներ են։ Վաղուց պատվիրել էի արծաթագույնը, ոսկեգույնը չունեի։ Եվ որպեսզի պատվիրատուներին գոհացնեմ, որոշեցի նաև ունենամ ոսկեգույնը ևս։ Որակը շատ լավն է, շատ ամուր է, գույնի գունաթափվելու համար չեմ կարող ասել, կփորձեմ և ձեզ հետ կկիսվեմ։ Սա ևս մեկ ֆորմա է, հիմա կբացենք, որպեսզի տեսնենք, թե ինչ ֆորմա է, որովհետև չեմ հիշում, թե ինչ ֆորմաներ եմ պատվիրել։ Ահա, սա բալետի պարուհին է։ Սա ևս սիլիկոնից է, ճկվող է, որակապես շատ լավն է, հաստ է։ Մնում է փորձենք և տեսնենք, ինչ արդյունք կերևա։ Ես ուղղում եմ իմ տեսախցիկի ֆոկուսը, քանի որ խավար էր և ոչինչ չէր երևում։ Ներողություն եմ խնդրում տեխնիկական անսարքությունների համար։ Սա զիպ տոպրակներ է փոքր չափի, 60-ից 80։ Չգիտեմ ինչի համար եմ պատվիրել, բայց երևի թե մի բանի համար անհրաժեշտ կլինի։ Սրանք վրձիններ են, որպեսզի վերջնաարդյունքում լաքապատեմ իմ կատարած աշխատանքները։ Սա նոթատետր է, վերցրել եմ, որպեսզի այստեղ կատարեմ բոլոր նշումները և կգրանցեմ իմ բոլոր պատվերները։ Սրանք վզնոցների, թևնոցների, ականջօղերի համար մանրուքներ են, որոնք շատ կարևոր են նմանատիպ աքսեսուարներ պատրաստելու համար։ Սա ակրիլային ներկ է, որը պետք է, որպեսզի պատրաստածս կավին երանգներ հաղորդեմ։ Սա սիլիկոնե ֆորմա է, սա ևս շատ գեղեցիկ ֆորմա է, չափսերով մեծ է համեմատաբար մյուս ֆորմաների, երկու կողմանի է, հիմա ցույց կտամ։ Ահա, ոյ, հակառակ եմ պահել, ներողություն, նայեք որքան գեղեցիկ է։ Սա ևս ֆորմա է, սիլիկոնե ֆորմա, հիմա փորձեմ բացել։ Ոյ, չեմ կարողանում, ներողություն եմ խնդրում։ Սրանք հիմնականում վերաբերվում են ամանորին։ Ամանորյա տնակ է, ձմեռ պապիկի գլուխ, ձնեմարդուկի գլուխ, ձնեմարդուկ ընդհանուր, ձյան փաթիլ, եղնիկ և այդպես շարունակ։ Զանգակ, շատ գեղեցիկ ֆորմա է, չափսերն էլ շատ հարմար են։ ԵՒ բաժակների ձևավորման համար էր հարմար, և մագնիսներ պատրաստելու համար, սառնարանի համար իհարկե։ Սա այս ֆորման հիմնականում ականջօղերի համար է, շատ գեղեցիկ ֆորմա է, չափսն էլ է շատ հարմար, հիմա ես փորձեմ ձեզ ցույց տալ։ Չափսը շատ հարմար է։ Կպատրաստեմ գեղեցիկ ականջօղեր և կկիսվեմ ձեզ հետ։ Իսկ հիմա ցույց եմ տալիս ամենակարևոր գնումս, առանց որի այս ֆորմաները ուղղակի անիմաստ էր պատվիրել։ Պոլիմերային կավի 50 գույն հավաքածու, իր մեջ ներառում է նաև ականջօղ, կախազարդ և մատանի պատրաստելու համար հարմարանքներ։ 50 գույն է և իր մեջ պարունակում է նաև ֆիգուրները մարմնավորելու, ձևավորելու համար նախատեսված բահիկներ։ Ահա այսքանը, սիրելիներս։ Նաև ունեմ այստեղ մի քանի ֆորմաներ ևս, որոնցով ձեզ հետ կկիսվեմ հետո, իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել։ Շնորհակալ եմ։